Բարի երեկո։ Իրանական պատժամիջոցների վերացումն ու սիրիական պատերազմը տրամագծորեն նոր իրադրություն են ձևավորելու ամբողջ տարածաշրջանում։ Ակնհայտ է, որ պատժամիջոցներից հետո Իրանը շատ կարճ ժամանակահատվածում ուղղելու է մեջքտնտեսական առումով, ինչն այսպես թե այնպես էապես բարձրացնելու այդ երկրի կշիռը նաև աշխարհաքաղաքական գործընթացներում։ Շատ բարձր պատճառով Իրանը մեր մեծ տարածաշրջանի էներգակիրներով ամենահարուստ ու ամենամեծ երկրներից մեկն է, որը նաև մեծ հատիվ ու մարդունակ բանակ ունի։ Ակնհայտ է, որ ամենաշատն այս ամենից պետք է մտահոգվի Թուրքիան։ Այդ երկրի քաղաքականությունը զրո խնդիր հարևանների հետ տապալվեց շռնդալից կերպով, եւ Թուրքիան այսօր երկիրը, որը երևույթը չունի որևէ հարևան, որի հետ խնդիրներ չունենա։ Հիմա այդ խնդիրներին գումարվում է նաև ռուսականը։ Պատճառն էլ շատ պարզ է։ Թուրքիերը մի քանի տարի շարունակ ջանքեր են ներդնում Սիրիայի նախագահի տապալման եւ այդ երկրում այլ իշխանության ձևավորման ուղղությամբ, համոզված լինելով, որ այդ դեպքում էապես կամրապնդեն թուրքական ազդեցությունն ամբողջ տարածաշրջանում։ Թուրքերին դա պետք էր նաև ձեռքի հետել քրդական հարցը փակելու համար։ Հենց այդ պատճառով էլ թուրքական իշխանությունը բացահայտ կերպով աջակցում էր իսլամական պետությանը նրանց հավաքագրում, կենտրոնացնում իր երկրում, կերակրում, մարզում, հակցնում եւ ուղարկում իբր Սիրիայի իշխանության դեմ պայքարելու, բայց պայքարի մի առանձին ուղղություն էլ հենց քրդերի ոչնչացումն էր։ Նույն այդ պատճառով էլ քրդերն են իսլամական պետության դեմ ամենակատաղի պայքարմղողները։ Թուրքերին քրդական խնդիրը մտահոգում է նաև այն պատճառով, որ Անկարայում համոզված են, որ Միացյալ Նահանգներն էլ օգնում են քրդերին։ Իսկ այդ պարագայում, հաշվի առնելով նաև Իրաքյան Քուրդիստանի սահմանային վիճակը, բոլորովին էլ բացառված չէ քրդական պետության ձևավորումը, որի մի մասը կլինի հենց ներկայիս Թուրքիայի տարածքներում։ Իսկ դա չի կարող չանհանգստացնել։ Ինչ կապ ունի այս ամենի հետ Իրանը։ Ուղիղ կապ։ Բանն այն է, որ Իրանն ակտիվորեն ներգրավվել է իսլամական պետության դեմ պայքարում, եւ այս հարցում բավական արդյունավետ գործող ռազմական կոալիցիա է ձևավորվել Ռուսաստանի, Իրանի, Իրաքի եւ Սիրիայի միջեւ։ Աչքի առաջ ունենալով իսլամական պետության դեմ տարվող պայքարի ակնհայտ հաջողությունները, հասկանալի է դառնում, որ ռազմական գործողության հաջողությամբ պսակվելու դեպքում, ինչի հավանականությունը շատ մեծ է, տարածաշրջանում գերիշխող ռազմաքաղաքական վեկտոր է ձևավորվելու Ռուսաստանի եւ Իրանի գլխավորությամբ։ Սրան զուգահեռ կտրուկ թուլանալու է Թուրքիայի ազդեցությունը, որը հետզհետե խրվում է ներքին խնդիրների մեջ, ծանր խնդիրների, ծանր այնքան, որ հողնը սկսում է փախչել Էրդողանի տակից։ Ակնհայտ է, որ եթե սրան էլ գումարվի տնտեսական պատժամիջոցների վերացումից ակնկալվող տնտեսական էֆեկտը, Իրանը շատ կարճ ժամանակում կվերածվի տարածաշրջանի հիմնական խաղացողի, Թուրքիային թողնելով երկրորդական դիրքերում։ Սա իրադրություն է, որը չի կարող չնյարդայնացնել Անկարային, եւ որը կորցնելով ինքնատիրապետումը սկսում է ակտիվ մկանաշարժումներ անել, որոնք սակայն բացի վնասից ոչ մի այլ բան չեն կարող տալ հենց իրենց թուրքերին։ Մասնավորապես թուրքերը հարաբերությունների բացահայտ սրման են գնում Ռուսաստանի հետ, կոշտ արձագանքելով ռուսական ինքնաթիռների սահմանահատելու դեպքերին, խոստանալով խփել դրանք խախտումների կրկնվելու դեպքում, անօթաչուներ են խոցում եւ հայտարարում, թե դրանք ռուսական են, դիվանագիտական աղմուկ են բարձրացնում կապված ռուսների կողմից Սիրիայում իրականացվող գործողությանը թիվ այլ։ Վերջին օրերին ռուս-թուրքական հարաբերությունների վատթարացումն այնքան ակնհայտ է, որ կողմերը փոխադարձ մեղադրանքների եւ կոշտ քննադատություններին անցել կենտրոնական հերոստալիքներով, ինչ տան կասկած, նաեւ պետական քաղաքականության դրսևորում է։ Այս ամենը հուշում է, որ մեր տարածաշրջանում լրջագույն պրոցեսներ են ընթանում, որոնք այսպես թե այնպես էապես փոխելու են ուժերի հարաբերակցությունը։ Ինչ չափով ժամանակը ցույց կտա, բայց որ այդ փոփոխությունների արդյունքում տուժող կողմը Թուրքիանը լինելու, այլևս միանշանակ է։ Պետք չէր պաշտպանել իսլամական պետությունը, դա սխալ էր, որը թուրքերին չի ներվելու։ Առողջ եղեք։